Քրիստոնեական կյանքը սկսվում է հավատքով։ Հավատքով ոչ միայն սկզբնավորվում է հոգևոր կյանքը, այլև հավատքով է պայմանավորված նրա վերելքը և զարգացումը։ Հավատքը աստուգույության փաստի սոսկ ընդունումը չէ, ինչպես կարծում են շատերը, մարդիկ, որովհետև սովորաբար մտածում են, որ ասելով, որ աստված կա, արդեն իրենք գտնվում են հավատքի ոլորտում, իրենք հավատացին, որ աստված կա։ Հավատքը դա մարդկային հոգու որոշակի կարողություն է, գերկարողություն է, աստվածային շնորհով դրված մարդու հոգու խորքում, որպեսի մարդը կարողանա հաղորդակցություն հաստատել իր բնությունից վեր գտնվող գերբնական աստվածային ոլորտի հետ։ Հետևաբար հավատքը մարդկային հոգու ամենապատվական շնորը կարելի է համարել, ամենաբարձր կարողությունը, որովհետև հավատքը մեզ թույլ է տալիս հաղորդակցություն հաստատել այնպիսի բաների հետ, որը դուրս է մարդկային բնության սահմաններից։ Հավատքը թույլ է տալիս մեզ ճշմարիտ հաղորդակցություն ունենալ այնպիսի բաների հետ, որոնք դուրս են մեր բնության սահմաններից և ըստ էության անհասանելի են որևէ մարդկային ճիքով, մտածությամբ և այլն։ Եթե մենք ուշադրությամբ ընթերցենք Սուրբ գիրքը, կտեսնենք, որ ըստ էության Սուրբ գիրքը հավատքի պատմություն է մարդու կողմից և հայտնության պատմություն է Աստծո կողմից։ Այսինքն բոլոր մեծարված դեպքերը Սուրբ գրքում, բոլոր կարևորագույն իրադարձությունները, դրանք հավատքի մեծագույն դրսևորումներ են։ Մենք դա տեսնում ենք և Նոյի պարագայում, մենք դա տեսնում ենք և Աբրահամի պարագայում, և Մովսեսի պարագայում, թե ինչպիսի մեծամեծ գործեր գործվեցին հավատքով։ Իսկ արդեն նոր ուխտում մենք տեսնում ենք զարմանալի իրողություններ, որ Քրիստոս իր աստվածային հրաշագործությունների համար մարդուց պահանջում է հավատք։ Աստված, որ ամենակարող է և կարող է գործել ցանկացած բան առանց մարդու միջամտության կամ առանց մարդուց որևէ բան պահանջելու, Աստված մարդուց պահանջում է հավատք։ Եվ նույնիսկ շատ հաճախ ասում է, ըստ քո հավատքի եղավ դա քեզ հետ։ Սրանք զարմանալի խոսքեր են։ Բայց եթե մենք քննելու լինենք այս խոսքերը, կտեսնենք, որ առանց այդ հավատքի Աստվածային այդ բոլոր հրաշագործությունները կմնային որպես արտաքին դրսևորումներ մարդու համար։ Մարդը չի կարող հաղորդակցություն հաստատել դրանց հետ և չի կարող դրանք ճշմարտապես դարձնել իրենը։ Աստված հրաշքներ է գործում, բայց որպեսի դա դառնա մարդու հոգու համար ներքին իրողություն և ներքին ճշմարտություն, մարդուց պահանջվում է հավատք։ Շատերը կարող են հարցնել, թե ինչ է հավատքը։ Համաձայն եկեղեցու հայրերի և ուսուցումների, հավատքը մարդկային հոգու որոշակի կարողություն է, որը սակայն գործում է աստվածային շնորի լուսավորության պայմաններում, ինչպես ֆիզիկական աչքը տեսնում է զգայական լույսի ներգործության պայմաններում, այնպես էլ հավատքի գործունեության համար անպայման պետք է աստվածային շնորի լուսավորություն։ Սուրբ Գրիգոր լուսավորիչը հավատքի միտքը ճառում ասում է. Հավատքի ճշմարտությունը լույս է մտքի աչքերի համար, Սուրբ Հոգու շնորի իմաստությամբ և գիտությամբ լուսավորված, քանզի աննման և անհամեմատ է, անպատում և անսահման, անհաս և անբավ, սակայն հավատով տեսնվում, իմացվում և օրհնվում է արարածներից։ Իսկ Սուրբ Գրիգոր Տաթևացին հավատքը սահմանում է հետևյալ կերպ։ Հավատքը Աստուծո առաջնային լույսից
բանական հոգու մեջ հեղված մտքի լուսավորությունն է հոգևոր բարիքների ճանաչողության համար։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ հավատքը հոգու որոշակի պայծառություն և լուսավորություն է հոգևոր բարիքների ճանաչողության համար։ Եվ հավատքը որոշակի գեր կարողություն է հոգևոր ոլորտի հետ փոխհարաբերություն հաստատելու համար։ Պողոս Առաքյալը ասում է, որ հավատքը հուսացած բաների հաստատումն է և աներևույթների ապացույցը։ Հուսացած բաները լինելու են ապագայում, սա նշանակում է, որ հավատքը մեզ կապում է ապագայի հետ, կամ այսպես կոչված վախճանաբանական ապագայի հետ։ Երբ մարդուն պետք է տրվի այն բարիքների ամբողջությունը, որ Քրիստոս խոստացավ իրեն սիրողներին։ Եվ այդ բարիքների ամբողջությունը կոչվում է երկնքի արքայություն, մեկ եզրով երկնքի արքայություն, այսինքն երբ մարդ պետք է ժառանգի այն, ինչ որ Աստված խոստացել է մարդուն։ Եվ սա կոչվում է մարդկային հոգու փրկագործություն, այլ կերպ ասած, հավատքը ունի շատ կարևոր փրկագործական իմաստ և նշանակություն։ Հավատքով սկսում է հոգևոր կյանքը մեր մեջ, հավատքով պայմանավորված է հոգևոր կյանքի զարգացումը, և հավատքով պայմանավորված է նաև մարդկային կյանքի լրումը, եզրափակումը, երբ մարդ պետք է ըստ իր հավատքի և ըստ իր հավատքի գործերի Աստծո շնորհով պետք է ժառանգի երկնքի արքայությունը, բայց նաև հավատքը աներևույթների ապացույցն է։ Սա նշանակում է, որ հավատքի զորությամբ մենք կարող ենք հաղորդակցություն հաստատել անտեսանելի, աներևույթ ոլորտների հետ։ Եվ հավատքը ոչ այլ ինչ է, եթե ոչ այդ ամենի ապացույցը։ Այսինքն հավատքով երկնային իրողությունները, երկնավոր ոլորտը փոխադրվում է մարդկային կյանքից ներս։ Եվ մարդու կյանքում կարելի է տեսնել երկնքի արտացոլանքը, դրա ապացույցը։ Եվ այս է պատճառը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է, երկնքի արքայությունը ձեր ներսում է։ Այսինքն երկնքի արքայությունը այդ անսահմանելի հեռավոր իրողությունը չէ, ինչպես դա թվում էր հին ուխտում, կամ ինչպես դա արտահայտված է հին կրոններում, այլ երկնքի արքայությունը անընդմիջելիորեն մերձավորված է մարդկային կյանքին, դարձել է մարդու սեփականությունը, և սրա բանալին հավատքն է։ Դրա համար էր Տերը պահանջում մարդուց հավատք, և ըստ էության Քրիստոս ավետարանում ոչ մի բանի վրա չզարմացավ, բացի մարդու զորավոր հավատքից, և ոչ մի բան այդպես չփառաբանեց և չմեծարեց, որքան զորավոր հավատքը, և հավատքով մենք ուղղակի մտնում ենք երկնքի արքայության իրողության մեջ հենց այս կյանքում, մտնում ենք երկնային ժառանգականության մեջ, և մտնելով այդ ժառանգության մեջ, դա ժառանգում ենք արդեն վախճանաբանական ապագայում։ Մարդկային կյանքի ողջ անկատարությունը համաձայն Սուրբ գրքի գալիս է հավատքի պակասությունից կամ թերահավատությունից։ Եվ մենք ուղղակի տեսնում ենք ավետարանում, ինչպես Տերը շատ հաճախ հանդիմանում էր նույնիսկ իր ընտրյալ աշակերտներին, նրանց անվանելով թերահավատներ, կամ ասում էր, ինչու դուք երկ մտեցիք։ Եվ ասում էր, որ եթե հավատքով խնդրեք Աստծուց, չկա այնպիսի բան, որ դուք չստանաք, չկա այնպիսի զորավոր գործ, որ դուք չգործեք։ Եվ առաքյալներն էր տիրոջից խնդրում էին, ասելով, ավելացրում էր հավատքը։ Մենք տեսնում ենք շատ հաճախ մարդկային կյանքում, որ մարդը հույսը դնում է այլ բաների վրա, իր առաքինությունների, իր կարողությունների, իր օժտվածությունների վրա։ Եվ շատ հաճախ մեծ դժվարությունների է հանդիպում կյանքում, և կարող է անելանելի կացությունների մեջ հայտնվել, որովհետև ըստ Սուրբ գրքի մարդը չի կարող հույսը իր վրա դնել, և ոչ էլ այլ մարդկանց վրա դնել։ Մարդը պետք է իր հույսը միմիայն դնի Աստծո վրա,
Այդ ժամանակ չի լինի այնպիսի մի կացություն, այնպիսի մի իրողություն մարդկային կյանքում, որ մարդը չկարողանա դրա միջից դուրս գալ, որովհետև ինքը արդեն այդպիսի իրողությունների միջից դուրս է գալու աստոզորությամբ ըստ իր հավատքի չափի։ Շատ կարևոր է, որ մարդը իր կյանքի ընթացքում հետզհետե իրեն սովորեցնի հույսը դնել աստծո վրա եւ ոչ թե սեփական կարողությունների վրա։ Եվ այս մասին սքանչելի մտքեր է արտահայտում Սուրբ Հովան Ոսկեբերյանը Հովանու ավետարանի մեկնության մեջ։ Սիրելիներ, ամենուր մեզ պետք է հավատք։ Հավատքը բարիքների մայրն է եւ փրկության դեղը։ Առանց սրա մարդ չի կարող ունենալ որևէ բան մեծամեծ ավանդություններից, այլ կնմանվի անգետ մարդկանց, որոնք անմտաբար կամենում են ծովն առանց նավի անցնել, սակայն ձեռքերը և ոտքերը բռնվում են մի փոքր լողալուց հետո և չկարողանալով առաջ ընթանալ անմիջապես ընկղմվում են ջրերի մեջ։ Նույնպես էլ նրանք, ովքեր առանց հավատքի միայն իրենց մտքով են ընթանում, նավաբեկության են ենթարկվում։ Ինչպես Պողոսն է ասում ոմանց մասին, թե հավատքի մեջ նավաբեկ եղան։ Արդ, որպեսի նույն ալիքները մեզ էլ չկործանեն, բռնենք հավատքի այս սուրբ խարիսխից։